Şevcan sağ lava. Ara korjik. Որ հետս խոսում ես, ստե կողքիդ եմ նստած, ստե նայի, հայլու մեջ հետև մի նայի։ Որ լվա ինձ բերը ինձ ստե կանքյաս տտե նայի։ Շևջան, կաղա երկրից փախցնելու գործ կա, հա՞։ Գորժիկ ջան, ամեն ինչ կոնտրոլի տակ է, դու արխային քշի, ես ստեղ եմ, լավ։ Պապ, շնորհակալ եմ ինձ օգնելու համար։ Գիտես մենակ քո սիրտն ա ցավում։ Գիտես մենակ դու կարող ես խնդրել ու ծնկի գալ։ Էն էլ այդ անլվաների դեմը ինչպիսին որ Բալայաններն են։ Պապ, պետք չի հասնել Բալայաններին։ Ես երբեք չեմ մոռանում ինձ արած լավությունները։ Ու կապ չունի թե ով կլինի նա, իմ ընտանիքի անդամ թե անկապ մի անձորդ։ Ես ոչ լավությունն եմ մոռանում, ոչ էլ վատությունը։ Բայց Բալայաններից պահանջում ու ակնկալում ենք, որ մոռանան քո գործած անձանքները։ Մեկն էլ հարց տա, ինչի հիմա վրա։ Քեզ նման մարդիկ չկան, դու միակն ես եւ իմ շեֆն ես։ Արա ոնց որ ոտանավոր արտասանելու ցելես։ Այսօր էլ լավ ձեռիցս փլստած, շեֆ, որ չասեր կորին պեչի, ես դրա վերջը կտայ։ Էդ ինչ ես քեզ ու քեզ խոսում, արա։ Շավոյ ավտոն էր։ Հրա մի հատ ֆռա դեմը կդրի։ Շեֆի շնեմ, դու խելոք նստի տեղդ։ Ինչի կանգնեցինք։ Պապան ինչի համար իջավ այս մարդը։ Նաով կպած ուզմա ձեր վրա սարկ իր աղջկա մահը, բայց դե շեֆը սրա հարցերը լավ էսա կլուծի։ Ես արդեն ճամփես ես կդրում։ Հա կարպիչ, չորով դրել ես ու առաջ ես գնում։ Դու զգուշ եղի, որ կյանքի թելը չկտրեմ։ Ուրեմն բաներ ես ասում, որոնց տակի դուրս գալա պետք։ Սաղ կյանքը դու ես ինձնից վախեցած ապրել։ Ես քեզնից վախենալու բան չունեմ, խոճուճ։ Վախենալու բան չունես, կունենաս, կարպիչ։ Սաղ կյանք մարդիկ փոխվում են, բարձրանում են, իջնում են։ Հա, բա ոնց։ Մարդիկ հելնում են, իջնում են, բայց կան մարդիկ, որ միշտ հելնում են, ու դու գիտես թե ինչի։ Հիմա լսի թե քեզ ինչ եմ ասում։ Լեզուդ կարճ բայի, կարպիչ, թե չէ նենց կանեմ, աղջիկը տարևի երես չի տենա։ Աղջիկս ավտոյի մեջ նստածա ու արևի պակասել չունի։ Բայց դու եթե շարունակես ոտքերիս տակը գնել, ես քեզ հուր հավիտյան կկործնեմ, խոճուճ։ Եղավ։ Դե ուրեմն պատրաստվի, պատրաստվի կործնելու, որովհետև ես կանգ չեմ առնել ու մինչև վերջ եմ գնալու։ Շատ ավելի վատ քեզ համար։ Կորյուն, ի՞չի գնատես, ինչ են խոսում։ Դե ուրիշն են, շեֆն ասաց, որ շարժվենք, ամեն հեն արդեն գալիս է։ Պապ, ինչ էիք խոսում։ Գործնական հարցեր ունեինք չքննարկված։ Լավ է, քննարկեցինք արդեն։ Լավ է։ Շեֆ ջան, դու դրա հետ էլ գործնական հարաբերությունների մեջ ես։ Արա այդ դեպիլ ռուլը պին պահի ու քշի, քեզ մոտ մենակ դա է լավ ստացվում։ Արա կստացի սիրունդ ոնց, հա։ Ես իմ շեֆ ջան, ես խառ մոմենտների սիրուն եմ տենում։